ոչ միայն ամբողջ Հայաստանի համար, բայց նաև գագարինցիների համար մեծագույն նշանակություն կունենա այն պրոյեկտը, որը մենք նախատեսել ենք իրականացնել Հայաստանում, կառուցելով Հայաստանը Իրանին կապող մի մեծ երկաթուղի։ Մենք կանգնած ենք Գագարինի կայարանի շենքի մոտ, որը այս պահին լքված կայարան է, բայց երբ որ ստեղծվի այդ երկաթուղին, տեսեք, մենք հիմա գտնվում ենք երկաթուղու վրա, այն կողմը դեպի Երևան է գնում, մյուս կողմը դեպի Սևան, բայց նոր ճյուղը 309 կիլոմետր երկաթուղին պետք է կառուցվի արդեն դեպի հարավ, կապելով Գագարինը Գավառի հետ, այնուհետև գնալով դեպի Վայոց ձոր և Զանգեզուր, հասնելով մինչև Ագարակ։ Գագարինից սկսելու է այս ճյուղը, որը Հայաստանին նոր շունչ է հայտնելու և վստահաբար կարելի է ասել, որ գագարինցիների համար սա կլինի մի նոր վերածնունդ։ Մենք դրանով ուղղակի հենց կոնկրետ այս ավանում կվերացնենք գործազրկությունը։ Մարդիկ կվերադառնան Գագարին, զբաղված կլինեն շատ լուրջ աշխատանքներով, շատ լուրջ արդյունաբերական արտադրությամբ, առևտրով եւ այլն եւ այլն։ Ահա սա է այն ապագան, որ մենք տեսնում ենք Գագարինի համար։